545 առաջարկա Վիեննա քաղաքում։ Ավստրիական Սատուրն Ռայզաբյուրո ընկերության օնլայն ամրագրումների հարթակն է 70-ականներին հիմնադրված ընկերության կայքի միջոցով հայաստանցիներն էլ արդեն կարող են 400-ից ավելի ուղություններով ճամփորդել ու 500,000 հյուրանոցներում բուքինգ անել, նաև էքսկուրսիաներ պատվիրել։ 15 թվին ունեցել են 20% աճ ավստրիական զբոսաշրջիկները դեպի Հայաստան և նույնպես Հայաստանի զբոսաշրջիկները դեպի Ավստրիա։ 15 տարի հենց այս օթանավերն են Ավստրիա-Հայաստան կապի ամենագլխավոր ու հայտնի խորհրդանիշը։ Աշխարհի 130 ուղություններով չվերթներ ապահովող կառույցը լավ նորություն ունի Հայաստանի համար։ Ավստրիական ավիաուղիները ամռան ամիսներին Երևանից Վիեննա և այլ ուղություններով չվերթներ կիրականացնի շաբաթը 7 օր։ Ավստրիայում Հայաստանի դեսպանատան կողքին 2014 թվականին Նոր Հայաստան բացվեց։ Բազմաֆունկցիոնալ կենտրոնը Եվրոպայի Հայաստան ֆինանսատնտեսական կենտրոն են անվանում։ 1.5 տարվա գործունեությունը փաստում է, Ավստրիայի Հայաստանը ոտքի է կանգնել։ 50 միլիոն եվրո Եվրոպական ներդրումային բանկից, 60 միլիոն եվրո Գերմանական զարգացման KfW բանկից։ Կենտրոնը նաև սերտ գործակցում է ՕՊԵԿ-ի նավթ արտահանող երկրների կազմակերպության հետ, որի գլխավոր գրասենյակը Վիեննայում է։ Մենք վերականգնող էներգետիկայի զարգացման համար ունեցանք 10 միլիոն դոլարի համարժեք բարկային միջոցների ներգրավում, որը նույնպես սկսվել է կոնկրետ առաքման բանկի կողմից, եւս 3 բանկերի համար, այսինքն նրանց հայտով եւ խնդրանքով ներկայացված բանակցություններ են իրականացնում Ավստրիական զարգացման բանկի, որը հնականաբար նույնպես Վիեննայում է գտնվում, եւ նույն ՕՊԵԿ-ի այդ միջազգային զարգացման հիմնադրամի հետ զուգահեռ ակնկալելով բարկային միջոցների ներգրավում նորից փոքր-ինչին բիզնեսի գյուղատեսության զարգացման վարկավորման և վերականգնող էներգետիկայի ուղղություններով։ Հայաստանն Ավստրիայում, Ավստրիան էլ Երևանում։ Ավստրիայի հյուպատոսությանը կից 2013 թվականին բացվեց Ավստրիայի տնտեսական պալատա։ Հենց սկզբից ավստրիական գործարարներին հայկական շուկայի եւ բիզնես միջավայրի մասին տեղեկացրեց ու ներդրումային ծրագրով ներգրավվեց Հայաստան։ Հետաքրությունը գնալով մեծանում է, զարգանում է սննդի արդյունաբերության, էներգետիկայի ոլորտներում։ Հայ-ավստրիական տնտեսական կապերի գլխավոր պատասխանատուներից է Հայաստանում Ավստրիայի հյուպատոս Արամ Մարությանը։ Հայ-ավստրիական վերջին ներկերումներից մեկը նա Սիմենս ընկերության հետ գործակցությունն է համարում։ Պայմանագիր է ստորագրել ավստրիական Սիմենս ընկերության եւ ASKE ընկերության միջեւ, որով որ ASKE ընկերությունը ձեռք է բերել Սիմենս ընկերությունից ցարգավորումներ եւ այդ ֆինանսավորումը նույնպես կազմակերպվել է ավստրիական բանկի միջոցով։ Օրգանական լոգոների վրա նշված է լինում կամ օրգանիկ, կամ բիո, կամ օրգ, բիոլոգիկ ֆրանսիական։ Երկարատև պայքարի ստացումներից հետո Հայաստանում օրգանական գյուղատնտեսությունը կզարգանա։ Ավստրիական զարգացման գործակալության եւ Եվրամիության աջակցությամբ 3 միլիոն 300,000 եվրո արժողությամբ ծրագիր է սկսվել։ Այն ներառում է մի ամբողջ շղթա՝ օրգանական գյուղմթերքի մասին օրենքից մինչև օրգանական գյուղմթերք արտադրող, վերամշակող ու արտահանող։ Գյուղատնտեսությամբ զբաղվող ֆերմերներին, ագրոբիզնեսներին եւ վերամշակող կազմակերպություններին տրամաշնորների տրամադրում։ Ընդհանուր բյուջեի շուրջ 35%-ը տրամադրվելու է տրամաշնորների ձևով։ Հայաստանում օրգանական գյուղատնտեսության մոտ 50 կազմակերպություն է զբաղվում։ Քիչ են նաև բիո և էկոլոգիական կեղծ սպիտակներով ապրանք վաճառողները։ Մասնագետները սպասում են, որ ավստրիական աջակցությամբ ծրագիրը կօգնի, որ օրգանական մթերք արտադրողները ամրապնդվեն շուկայում։ Կոչված է ծրագիրը փոխել օրգանական գյուղատնտեսության մասշտաբը, չափերը Հայաստանի իրականության մեջ եւ բարձրացնել օրգանական սննդամթերքի թե արտադրությունը, թե սպառումը։ Գործարար համայնքը սպասում է, որ Եվրասիական տնտեսական միության անդամ Հայաստանի եւ Եվրամիության երկրի միջև ամուր կապերը այս տարի նոր թափ կհաղորդեն ներդրումներին ու առևտրաշրջանառությանը։ Լիլիթ Ասլանյան, Ալբերտ Գալստյան, ժամը դրատվական։